Desce o molancês no raiz do saco, saco. Passo pilsa, pilsa, chapo com o saco. ಭಾರತದ ಸೀರಿಯಲ್ಲಿ ಹಾಂದಿ ಸಾತ್ ಎಸ್ನೆ ಏತರು ನೋಡಿದ ಗದಿಕ್ ಶೋನೆ ಐಸರ್ ಕಾಣ ದಾರ್ನಾಂಕ್ ತಾತಿ ಪಾಪಿ ಸನ್ಸ್ ಬಹುತ್ ಸರಿ ನೀಕೋಸ್ ಕೆನಾಸಿನ್ ಕಾರಜ್ ತಾತಿ ಮೆರಫ್ ತೆ ಪಾಪಿ ನೆಸ್ ವೆರ್ಚೆಸ್ ಅರ ತಾತಿ ಮೆರಫ್ ಬಸ್ ದೇ ಆರ್ಥ ನೆನ್ ಕಾಣ ಮೆಥಡ್ ಸೆ ದಾರಲರ್ ಪಾಪಿ ಆಪೆ Միատ ջայել աղջիկն էտ բիձուտեն ում ասմա, պապի դու քանի տարեկան ես։ Ասմա ութան ասում երկու տարեկան եմ, պալաճան, ասմա չէ, իսկ ես չէի տա։ Ասմա էլ տալիս ես ինչ անեմ։ Իրեք հատ բիձա իրար էտ ոպշում խոսում են։ Ես մի բիձեն արսնում ասմ, արա, այսքան նախագա փոխեցինք ասմա, լևոններ, լևոնից հետո ասմա, քոչարյաններ, քոչարյանից հետո սերժը, սերժից հետո ես արմես Սարգսյաննա, բան ասմա, որ մեկի վախտով էր լավ, մի բիձեն ասմա, աղպել լևոնի վախտով լավ էր, ասմա, լավ, դի ինչ կլիր սեր լևոնի վախտով, ինչն էր լավ լևոնի վախտ, մութ ու խավար տարիները, ասմա, կունեմ սաղ զլաթոյեն վախտ կլիրս կայնում էր։ Անա պատական անցորդ ալլում, փողոցով անստելուց ալլում է պարավ կնիկա դուսելում, ասմա մորքրջան, որ խնդրեմ մի բաժակ ջուր կտաս, սպարավ էթում ապալ-տապալ մի բաժակ ջուր լեցում բերում ես գյադեն վեկալում նայմ, ասմա ռեսի ոնց Ոչի Յանից վերցում կում անում մեկ է պարով նսինց եմ, հա, շատ բիչ գյադա ես ես մը տոշնիմ խմաս տեղից ես խմում։ Արես բիձեն էթումը թոշը կաստանում, ասմը լավ թորանս համար մի կես կիլո կանֆետ առնում տանում, կանֆետ առնում ալլումը դու սախորժակը քաշում ասմը միատ բացը մուտը, միատը բացը մուտումը միատը դարնում երկու ատ, երկու ատի իրեք ատ առադի ասմը մի թորը շատ գիդի, կես կիլո եմ առը թե 250 գրամ առը, մի քիչ քայլում նստումը պատի տակ, արա ասմը կայնը մի քանի ատ է լուտը, մուտումը դե թորը շատ գիդի, 250 գրամ եմ առը թե 100 գրամ եմ առը, Քայլում եմ մի քիչ լաուտում, ոբշում ես կանֆետը պրծսնում, արա դի ասում է թորը ներն էլ ընդեք ունեմ, թորը շատ գիգի բաբշես կանֆետը առել եմ թե չէ։ Այդ քու բիձա թոշակ են ստանում, որոշում եմ բոզի ետան, ես մի բիձան ասում եմ, մա կյա վալոտ, որ մտա կացինք, տրանք չհամաձայնվան, ինչ պտի անենք, ասում է յանի, որ համաձայնվան, ինչ պտի անենք։ Ես վալոտը զանգում է Վարդուշին ասում, աղջի Վարդուշ, ասում է, ասում աղջի, նոր լրաբերով ասին ինչ-որ մի հատ պարվա բոզ են սպանել, ասի զանգեմ տենամ դու ես, դու չես։ Ես թորը դասիս գալիս է տխուլ լրված ալնում էլի, ես պապ ասում է ինչ այլ է, թոր ջան, ասում է դե պապի դասրանի տղեքով խոսում ենք, ամեն մեկ իրա պապուց էր լիքը բաներ պատմում, պատերազմի վախտովը սենց են ես պան, ասմա դե որ դունձի բան չես պատմել, ես էլ ատես պատմելու բան չունեի սուսկուս նայմ էլի, ասմա դե կայնի պատմեմ, ասմա ուրեմ 45 թիվներ, մտանք նեմեցների գյուղը, ասմա տեշեկաս տրեցի գյուղի մեջ, ու սկսեցի գյուլն էլ տրած սաղին, ասմա սաղին թրցրի օդ, մեկը աջ, մեկը ծախ, ասմա մեկ էլ վերևից մի հատ նեմեց պուց ու չնգավ դեմս, ասմա խո ֆիգուրա չուներ պալաճան, խո ֆիգուրա չուներ, ասմա տիներ կթափեր տակը, ասմա չդիմացա սրանը սկսա քունել, ասմա քունի քունի հոգնա պաստավի տղեկին, ասմա սկսան տղեկն է քունել, քունի քունի քունին ես թորն, ասմա պապի բա մի հատ վերջում ծծսնեք, է պալաճան, ասմա ծծսնել էլի կծծսնենք, պրոստը գլուխը վրեն չէ։ Ես բիձեն հարսին ասմա, այ հարս ասմա, մի հատ մի բան թխի ուտենք էլի, թխված կապան ասմա, այ պապջան որից ես ուզում, կոնկրետ ասա, որ դրանից է թխեմ, միջև չաս ես կոնկրետ որից ես ուզում չեմ թխելու, որ հետով էսյանեյան չան ես, բրմ ասմա, էկլերիս թխես, ասմա, հա, աշկիս էկլեր ես ուզում։ Բարավ նո բիձեն էթում եմ բժշկի, ոպշում մտնում եմ բժշկի մոտ, ես բժշն ասմա, ինչ հեղել, առաջ եկեք, պան, բարավ ասմա, բիձես մեծացել է, չի կարում շերի, ասմա հլը շալվարը թանի, պապի շալվարը թանի մի հատ նա, ես պապին ամաչում ա, չեմ ուչում անում, բան մեկ էլ տատին ֆռում, ասմա դե հանի էլի այ բիձա, հանի, հո չկերավ։ Ես բիձեն վերջնի պարավին ասում ա, սիրելիս, սիրելիս, ասենց, սիրելիս, ասենց, ես թորը մի օր ասում ա, պապի ասում ա, արդեն 70-80 տարեկան բիձա ես, հլը տատին սիրելիս ես ասում, մխի ես ասում սիրելիս, մերսուս մնա է տղաջան, ասում ա, ես ինգվես տարի արդեն տատուտանը մորացել եմ, վախում եմ, արձնեմ։
sind sie gerade draußen und müssen nicht mehr genossen. So, okay, ich esse Party, lass mich warten. Wir sind dich so, das Ding. Wohl 8 Stück hier, die bist schon genannt. Kalil, nur das ist keine Ich und es ist ein halber Schändig schon. Was man zu etern nur das Gesell ausdehnt. Es bin ein paar Winkelert und Köffert und Kuhnummer mit der Wolfsch und Gorger und der Nummer zum 8G. Wo ist kein Köffert und mein Käse, ist kein Köllert und mein Mensch im Erzähnchen sahen. Was man ja sollte, da poch alle nicht tun, so kann man ein Makrum. Was man wohl so kann ein Makrum, es sei cool, aber tun, der an ist Käse auch gut geworden. Was man wollte, der Kuh hat an die Hose an auch ein Makrum. Ma è solo la ragazza per neccare la vartu statina, insomma io ti ho un in chilometri già ma la guccia non se l'hanno meglio, insomma è dvost, insomma c'è un'altra massima sarra, insomma c'è un'altra massima vota e poi la sta stacchi, insomma tati la terza gallo mi c'è via l'altra massima viva, andano si come riesci non meglio. Ora niente, vero, non voglio gando una deficit, e li gando un erta, non so che non mi vuol gando un'arma, ma parra fa le etne, le caine, ma insomma tava già ne si incerta. Stava ne chiuso, ma si gando ogni volta. Ma desha carriera, tati. Ma la caine. Ma che lei te vis natura stava a gale. Caine non tenne ma tati in caine. Cioè, ma tati, ma eh. Ma tu chies caine. Come stai che ne vuole che caine da stare a hammer? Ma è palla gen. Ma mi è sel cazzazze, mi c'è le. Parra vote sbizza nella ma parra vina sma. Ai parra, sa chi c'è mi banca zemer. E si han farra zicca zez, e si han farra zicca zez sma. Asma verce ferma che parte si tenan inch, asma inch. Asma tenan parrote sne reser per anizza se le lenghe cazzemer. Parra vettora ne dasa so vola snum. Arra ci dasa ranum i tarne so volu minch na tirane calazzellum kerti mec. Tati verzo ma sma i mezzatar i pokratar sa maliot. Are sbizza ne tu ma vopsham haku sti khanut. Mat nu man asma chai lakshi kallam asma inch ho voknem papi jan asma inz er kuat kastum tavek. Asma papi jan er kus ninch asana marten utana sun nas marte seli. Mi ata versnes mi chav kyan kit vash kezi helika. Asma du chi gides neki ma man versum neka hores hamar. Asma vons ete du utana sun tarekanas hera djerevi haru tarekanis parcer kalni. Asma haa haru rets tarekana. Asma men ketens kastum arnelu mit kel chunen kuga ki papu sarsanik na uzumenk normal akna vatsalni. Asma vons papu tarsnik na asma. Het hera te vol haul ves tarekana papat mi haul kharsun haul itsun tarekan patiri asma. Eti jankas voroshe tsamus nana. Ma inke chi uzun tsanog nenes tipu mai bala jan tsanog nere. Erku bizzai rare trosu me nesmi bizzai nesmi bizzun jakar kcuma. Ara valo da sma tariket abre parcele sčišna sa pustca cackas. Sma čeee. Čišta sa pustca cele stara de čeeli. Ara valo da sma čišta sa pustca cele. Ara da sma haca cele. Edu, ma inči hama gali. Ma nesmi kiš kelleri hama gali. Ara uram tagu malum. Sunac gerez maner ne vopšim. Posi me challum ele anzre vo devana callum iskan ares posi me chis jura hanum en ele jura let's come iskan hanum en jura let's come make us mara vopshim laves para vina misses daga vo tanen kes chere image ogatan vare netan marcel ven ki bandanan tan vertsum en daga gas pe kokh men et posi me chis chere image ogas kisum en tal vare nekel bes pizen nine nine mas en san iskan ek lari revmatiz mi buna. Ora mi vorrizzevi poga per bizza iallo, poga vol vorrizzevi poga per. Ma tu mi puzza bernum caz. Ora etum a vopshum sena staran zanga tali se se smova jesem. Vopshum dura bacma etum besran kunum allo ma dus. Ingro peto gali daran zanga tali se se ovas ma jesem dura bacma ara nore karas ma de vopshic. Ellum ma te la kohum etum a tas ingro peto gali le daran zanga tali se se gizvac ellum asma ara de nore karas ma gizvac si ches mera bra gali. Aade asma sklero zunem shatem ishum jepe meke. Միխոս կովեսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, միշտ նոր հանդիպում։